Աստծո խոսքեն ուզեմ գարտալ Հովաննու ավետարանեն, բացի բարձր է ինձ համար, Հովաննու ավետարանեն 5-րդ գլուխ, մեգեն 15 համարները, մետի գնենք Աստծո խոսքը. Ասկե է դորեից դոններ, և Իսուս Երուսաղեմ ելավ։ Երուսաղեմի մեջ ոչխարներու տրանըքով ավազամ մգար, որ եպրայեցերեն պետ հեստագը գոչվեր, որ 5 սրահ ուներ։ Ասնց մեծ խիշտ շատ հիվանդներ, բարգած էին գույրեր, գաղեր, չորցածներ, որոնք կսպասեին չուրին խարնվելուն։ Կան ձեր էշտակ մը ժամանակ ավազանը գիչներ ու չուրերը գխարներ։ Եվ ով որ չուրին խարնվել են հետո ամեն առաջ անոր մեջ մտներ, գպեժշկվեր։ Ինչ հիվանցություն ալ, որ ունենար։ Հոմ մարդ մգար, որ 38 դարի էի վեր, հիվանցություն մու ուներ։ Իսուս երբ տեսավ, զանիգա, որ ինգած պարգած էր, կիցապ տե շատ ժամանակ է իվեր է ուսավ անոր, գուզես առողջանալ։ Հիվանդը պատասխան նվավ անոր ուսավ, դեր, մարդ մը չունիմ, որ երբ չուրերը խարնվին, զիս ավազանը ցկե, ու քանի որ ես ձաները գշարժիմ, ինձ մի առաջ ուրիշ մը գիչնե։ Հիսուսը սավ անոր ելիր, մահիճդ ար ու քալե։ Իսկ ույն մարդը առողջացավ ու իր մահիճը վերցնելով գքալեր, և այն օրը շաբաթ էր։ Այն ադեն հրյաները ըսին փեշկված մարդուն, շաբաթ է և ներելի չէ, որ մահիճդ վերցնես։ Պատասխան տվավ անոնց ուսավ, անոր զիս փեշկեց, ինք ինձ իսավ, մահիճդ ար ու քալե։ Ուստի հարցին անոր, ով է այն մարդը, որ քեզ իսավ, մահիճդ ար ու քալե, և փեշկվողը չէր գիտեր, թե ով է ան, բասնզի Հիսուս մեկտիկ աշվեցավ այնտեղ, բազմություն ըլլալուն համար։ Անգի հետ Հիսուս զանիգա դաջարի մեջ գտնելով վսավ անոր, ահա փեշկվեցավ, ահա փեշկվեցար, ալ մեղք մի կործեր, որ ալ ավելի չարպան չբադահի քեզի։ Կնաց մարդը ուրիաներում պատմեց, թե Հիսուս էր, որ զինք փեշկեց, թող դեր օրդներ Սուրբ խոսքին ընթերցումը, մեր բոլորին հավատքին շինության համար։ Կուզեմ շարունակել անցյալ չապտվա նյութս, որ կապված է նաև հարցումներու հետ, որ դեր Հիսուս հարցուց անցերու։ Անցյալ շաբաթ պատկամս ավարտեցի ասելով կամ հարցելով, ինչ են վախերդ այսօր, որոնք պիտի փապակեիր դեր Հիսուսի բերել։ Ինչ են վախերդ, որ պիտի ուզեիր դեր Հիսուսի բերել։ Մեզի համար վախը միշտ ալ հոգեգան ստեղծված վիճակ մնե, որ դեղի ունենա որպես հետևանք թեպքիմը կամ դժվարության։ Եփեմն այդ թեպքը անշուշտ անանգալ ձևով գբադայ։ Գիտենք, փոթորիկի հանդիպեցան աշակերտները և վախցան։ Դեր Հիսուս փոթորիկը անտարդեցուց և վախցան։ Ո՞վ է ասիգա, որ հով և ձովը իրեն կհնազան թին։ Սկացին, որ ուրիշ անցի մտիմաց կգտնվին, որ իրենք։ Հիսուսը տեսան, որ կքալեր, և գանչվերդեցին։ Հինգ դարանի մեջ Իսրայելի ժողովուրդը պատերազմի է լավ փղշտացնելուն թեմ, և գիտենք, կողյատը տեսնելով, Աստծո խոսքը մեծ վախ մի ընկավ իրենց սրդին մեջ։ Հսկամը տեսան, ինչպես պիտի թիմակրավենք այս հսկան, ինչպես պիտի հաղթենք այս պատերազմը։ Գա նաև այլ տեսակի վախեր մեր կյանքի մեջ, որոնք նույնքան իրական գրնան լալ անցիմը համար, և նաև ինչու չէ, նաև խումբիմը համար, խմբագիմը համար, և այսօրվա հատվածի մեջ այդ երկու դարբերակները կտեսնենք անց, և կտեսնենք խմբակմը, որ նաև խնդիր կհարաճացնե, հարց կհանե, գդակնաբի, անհանգիստ կլա, որովհետև նաև իր մեջ վախ կա, վախի արդյունք է։ Երբեմն անգեղծ լինենք, նաև կվախնանք որոշ վիճակները փոխվելու մեր կյանքի մեջ,
եւ անալ պիտի տեսնենք այս հատվածը, որովհետեւ դերևս այդ փոփոխությունը մեզի համար, այդ փոփոխության հաջորդող վիճակները մեզի համար գրնան անհանգստություն ստեղծել, գրնան վախ ստեղծել։ Այսօրվա հատվածը փոշկությունը գបត្តិ անցիմը, որ նաև հարց կառաջացնե փարիսեցիներուն մոտ։ Ինչու՞։ Որովհետև այս փոշկությունը գបត្តិ շաբաթ օրով։ Մարդուն ասեմ, որ իրավունք ունի շաբաթ օրով մայջդ առնելու եւ քալելու։ Ինչ կսենք որ, այսինքն անտամալույց մնացիր։ Իրավունք ունի այսօր փոշկվելու։ Եմ մարդուն ասեմ, բայց խոսքը որ ուղված է դեր Հիսուսի ուղված է, որ ասեմ, Հիսուս ցուն իրավունք ունի շաբաթ օրով փոշկություն գադարելու։ Եվ այս մեկը դեր Հիսուսի ցանկի մեջ հաջախագի իրականություն է եւ վիճակ մնե։ Եվ փարիսեցիներուն համար արդյունքն է իրենց մեջ գոյություն ունեցող վախի։ Եթե վերլուծենք, մի տեսնենք, որ այս մարդիկն էլ վախի մեջ են։ Ձևով այս մարդիկն էլ անտամալույց վիճակի մեջ են։ Իրենց օրենքի հանդեպ, իրենց այդ օրենքի կապվածությունը եւ լավ կապվածությունը, Աստծո խոսքին դրած օրենքին կապված են, անտամալույց դարձած է։ Ինչու՞։ Զիրենք դարձ։ Ինչու՞։ Որը չեն գնար ուրախանալ մարդումը փոշկությունով։ Մարդը, որ 30 տարի է փոշկ անտամալույց է, եւ գբժշկվի, չեն գնար այդ օրհնությունը տեսնել, չեն գնար այդ ուրախությունը տեսնել։ Փոխանակեֆն էլ ուրախանալ մարդուն ասեմ, որ ցուն պետք է որ անտամալույց մնաս։ Այսօր իրավունք ունիս փոշկվելու։ Գտեսնեք սիրեիներ, վախ կա իրենց մեջ։ Անոնք օրենքին բահաբանները եւ մեկնաբանողներն էին, եւ այդ մեկը նաեւ իշխանություն գուդար իրենց ժողովրդին վրա։ Եւ Հիսուս ինչ կնե գոր իրենց այդ իշխանության հիմերը գխախտե գոր։ Եվ ադորամար դակնաբի մեջ են, ադորամար վախի մեջ են։ Հիսուսի հետեւորդներ ունենալ իրենց համար նաեւ գրնար քաղաքական խախտում հարաճացնել։ Քաղաքական հաշիվներ կան այստեղ։ Հետևաբար այս դարագարձությունը կտեսնենք, որ հաջող կգտնվի բոլոր ավետարաններում մեջ։ Բոլոր ավետարաններում մեջ։ Այսօրվա դեպքը Հովաննու ավետարանի մեջ հիշված է միայն։ Եվ գបត្តិ Երուսաղեմի մեջ Փեթեստայի ավազանին կով։ Գսե որ դայն անգամը ավազանին ջուրը խառնվեր հրեշտակի միջոցով, եւ ով որ ջուրի մեջ իշնար կը փեշկվեր։ Ինչ աորփան։ Երանի այսօր այդպիսի գայլությունը լար հիվանդներու եւ երթային եւ ջուրի մեջ իշնային եւ փեշկվեին։ Հետաքրքրական է ինձ համար, որ հրեշտակ մջուրերը խառներ եւ ջուրի անշուշտ այս փեշկության վիճակը։ Եվ գսա որ այդտեղ շատ հիվանդներ, գույրեր, գաղեր գային, եւ դեր Հիսուս կնդրե մարդը, որ 38 տարի է անտամալույց է։ Հիսուս կնդրե այս մարդը, հետաքրքրական է ինձ համար։ Ինչու Հիսուս զինք ընդրեց։ Անշուշտ չենք գիտեր, եթե այս մարդը իձն է, անտամալույց է, կամ թեկմը բադահած է իր կյանքի մեջ, որ զինք այդ վիճակին մատնված է, հստակ չէ պատմության մեջ։ Պարզապես կսով 38 տարի է այս մարդը անտամալույց վիճակի մեջ։ Ուրեմն գրնանք երևակայել այս մարդու վիճակը, մարդոցմե գաղքյալ է, հավանաբար մարդիկ զինք գպերեն ամեն օր դաջար, հավանաբար մուրացկան է, ուրիշ գարելություն չունի ապրելու, մարդիկ պետք է որ իրեն տրամդան, ճաշտան, օգնեն։ Նույնիսկ մեկը չուներ, որ զինք ճուրն է դեր, գսա մեկը չունի, որ զինք ճուրն է դեր։ Ինչ դժվար վիճակ։ Եվ 38 տարի է այս վիճակին մեջ է։ Եվ վարժված էր հավանաբար այս վիճակին։ Հիմա ինձ համար միշտ հարցում է, որ արդյոք պիտի ուզեր այս վիճակին դուրս ելնել։ Արդյոք վախծավ, որ այս վիճակին
Թուրսելել իրեն համար դարբեր բան գրնա նշանակել, ասել է որ պիտի աշխատեր, ասել է որ իր յանքի ապրուստը պետք է որ ինք ապահովեր, ասել է որ պատասխանատվություններ պիտի գրեր։ Արդյոք այս վիճակի մեջ հանգիստ գսկագոր եւ մեկը չունիմ ասելը թերևս բաճարապահություն է, բայց ուրիշ բան մգա իր մեջը, մերժած մերժում մգա իր մեջ։ Արդյոք չեմ գիտեր, ես կուզեմ հարցումներ հարցնել այս հատվածի մեջ։ Գիտեք ինչու կարծեմ, որ այս հարց, որովհետև Հիսուս գիտեր, որ երկար ժամանակ է բարգաձեր, մոտեցավ իրեն, եւ Հիսուսի աչքերը դեսան, որքան շրջայաց է Հիսուս, եւ գմոդենա գհարցնե հարցումը, որովհետև կարողություն ունի բժշկություն դալու։ Այս շաբաթ հիվանդը այցելեցի, չի գրծա այս հարցումը հարցնել իրեն, քիչեր հետ քիչ առաջ Անտոնի հետ խոսենք կոր, որ բամը չի գրծա անել իրեն, չի գրծա ասել, որ գուզես առողջանալ, որովհետև անտամալույծը սկացի եսալ, բամը չի գրնարնել, որովհետև ֆիզիկական հարց ունի եւ ասենք որ նաեւ հոգեկան հարց ունի, ֆիզիկական հոգեկանի վերածվ։ Անշուշտ Տեր Հիսուս եթե հոնն լար, պիտի ասեր, որ բժշկվիր աս վիճակիդ մեջ են։ Չանացի քաչալրել, չանացի ասել, որ հույսով եղիր, Քրիստ։ Բայց չի գրծա այս խոսքը ասել։ Բայց Հիսուս գսե, որ ինչ գսե։ Գսե, գուզես առողջանալ։ Պետակրական է հարցումը։ Արդյոք գրնալալ, որ հիվանդը չուզե առողջանալ, մարդը ինչ գսե։ Չունի մեկը, որ ձի շուրի մեջ նդե։ Մարդուն պատասխանը ցույց կտա, որ հավանաբար դեղիակ չէր Հիսուսի մասին, եւ վերջ գիտենք ոչ ալի ռաունը քիդեր։ Այդպես կարծնալ։ Անգներգացնե իր դժվարությունը։ Մեկը չունի, որ ձի շուրը նդե։ Ադրամար ես ինձի կարծում, որ արդյոք վախծավ այդ կե հատ վիճակեն դուրս գալ, արդյոք գուզեր իսկապես փոխվիլ։ Արջոր խանութն էինք Անտոնին, մեկը մահվան մասին խոսեցավ, ասավ որ Անտոնին, այո, հիմա գիտեմ որ միցես որ լավ է որ մահվան դիմաց հոգևոր յանքիդ մասին մտածես, ասավ ինձ աբաշխարության մասին պիտի խոսես, լավ գուզես աբաշխարել, ադիգա պետք է արցնեիր, հավանաբար հարուցած ես, քանի որ գիտեք որ ադիգա կարցնե։ Մարդոց կսենք որ գուզես վերստին ծնունդ ունենալ, կսկսին պատճառաբանություններ գտնել, իսկապես կուզեր փոխվիլ։ Շատ անգամ այնքան վարժված կլինք մեր վիճակներուն, որ գվախնանք փոփոխությունեն, փոփոխությունն ալ երբեմն մեզ գվախցնե։ Ուրեմն փոշկություն այս մարդուն վիճակը պիտի փոխեր, պետք է դառնար ինքնապավ, պետք է գայնար իր ոտքերուն վրա գնալ, գայնար իր յանքը իր ցերկերով շարունակել, բամը որ 38 տարի է ինք վարժված էր մարդոցմե գախյալ ըլլալ։ Հետաքրական վիճակ մնե, պատմություն մնե։ Ուրեմն Հիսուս գուզե, որ մարդը պատրաստ լինի այդ փոշկության, որը այդ փոշկության իրական դառնալը նաև իր պայմանները ունի։ Անցեն գանչե պատրաստակամություն, անցը պետք է ուզե այդ փոշկությունը, երկրորդ անցեն գանչե հնազանդություն Տեր Հիսուսի խոսքին։ Հիսուս սավ ելիր, մայջըտ ար ու ինչր է ու կալ է։ Եվ այս խոսքը երեկ մասուն էր, ելիր, գանքնե։ Բայց Հիսուս պամը չեր իր ինձի, պամը չեր իր, չի տվար, թեղմը չի տվիր ինձի, ելիր, գանքնե։ Պամը, որ 38 տարի է չեր հրած այս մարդը, եվ գրնար գասկածիլ, գրնար չի նազանտիլ, բայց ելավ և քալեց։ Ուրեմն ինչ է այս խոսքի նպատակը, որ Տեր Հիսուսի զորությունը բժշկելու, փոխելու եւ անհադին հնազանդությունը միասին կարեւոր են, որ այս բժշկությունը դեղի ունենա։ Եվ բժշկությունը միշտ ֆիզիկական բժշկության մասին չենք խոսի, որ ուրեմն Հիսուս կարողությունը ունի փոխելու,
բայց նաև մեր հնազանդությունը Հիսուսի խոսքին կարևոր են, որպեսի կովկովի կան, որ մեր կյանքի մեջ բժշկություն դեղի ունենա, որպեսի մեր մեջ արմատացած, որպեսի մեր մեջ գոյություն ունեցող այդ հիվանդությունները կարենան ինչ լալ փոխվիլ, կարենալ բժշկվիլ։ Ուրեմն, անոնք, որոնք դեր Հիսուսի հնազանդին հավատքով, բիդի իր զորության, իր բժշկության զորությունը վայելեն։ Ուրեմն, քաղնիկը, քույրեր եղբայրներ, ասոր մեջ է։ Ինչ վիճակի մեջ ես, որոշե Քրիստոսով ոտքի գենալ։ Մայիջդ ար ու կալե, հաջորդ խոսքը Քրիստոսի։ Մայիջդ ար ու կալե, ասել գուզեք մինչև այստեղ մարդիկ կեզ գշալգեին գոր և կեզի հոս գպերեին գոր։ Ասկե անդին Հիսուս իրեն զորություն տվավ, բայցինք պետք էր գրեր իր մահիճը։ Պետք էր գրեր իր մահիճը։ Եվ անշուշտ քալե, այսինքն Հիսուս ինքն նաև գյանքի գրգեգոր, այլևս դեղը դոշ չէ, հոս հիվանդներու, գաղերու, գույրերու դեղ է, բայց կու դեղը դոշ չէ, և թափե այս բանը, որ 38 տարի է քեզ հոս կբահերգոր։ Ուրեմն գյանքի գրգեգոր և քալե, այս եղած տեղ հետ կալ է, մինչև հիմա ֆիզիկապես և ոգևորապես անդամալույց է իր, անդամալույց է իր։ Ուրեմն Հիսուս այս մարդուն նոր սկիզբ տվավ, ֆիզիկապես և թե ոգևորապես։ Եվ հետաքրքրական է, որ Հիսուս վերջը գսել, որ քնած գտնելով զինք դաջարին մեջ, այդ ֆոլոափը գնեգոր, գիտես բիշի քեզի տեղ ու դա երբեմն, եւ գուրախանաս, եւ որ երեք օր մեջ գսել, որ ինչ եղավ, տեղը արիր, ավելի լավ ես, ավելի լավ գսկաս, որքան լավ գսկաս, գիտես, երբ որ ֆոլոափ կնեգոր, ասել որ հետաքրված է քեզ մով, խալաս տեղը դավավ քեզի չիղրգեց, այդպեսի բիշտեր տրամա արավ, վերջացավ։ Մարդը գիտեգոր, որ ինքը առաքելություն ունի, բիշտ հիվանդը կարևոր է իրեն, տեղը դավավ, բայց ֆոլոափ գուզե հետևիլ։ Հիսուս այդ հետևիլը գնեգոր, ֆոլոափը գնեգոր, բայց ինչ գսեգոր իրեն, գսեգոր, որ ֆիզիկապես բժշկվեցար, քանի որ Հիսուս գիտեգոր, որ իր դված տեղը խալաս 100%, 100%-ով բժշկեց մարդուն, բայց գսեգոր, որ ահա բժշկվեցար, ալ մեղ մի կոր ձեր, որ ալ ավելի չարպան չբադահի քեզի։ Որեմ երկրորդ անգամ գսե, որ ասկե անդին մեղ մի կոր ձեր, այլ նույն հավատքը և նույն հնազանդությունը գյանքիդ մեջ կործած է, ասո խոսքին հնազանդ եղիր, և այդպես հոգևոր գյանքի մեջ կալ է։ Դեստեք կոր պատմության զարգացումը։ Եվ անշուշտ մարդը նաև քնած է, պատմեց ուրիշներուն իրեն բադահածին համար։ Անշուշտ գիտնալու ենք նաև, որ հավատքի գյանքի մեջ նաև ճամփան դժվարությունով լեցուն է, և գրնանք հագարագության հանդիպիլ, որովհետև փարիսեցները բռնեցին ինձ, որ իրավունք չունիս քալելու, ով քեզի եսավ, դժվարության հանդիպեցավ, և գիտնալու ենք, որ հավատքի գյանքը մեզի համար վարդերով լեցուն ճամփան մը չէ և գյանք մը չէ, հոն նաև դժվարություն և նեղություն կա։ Եվ երեք որ երդասարդներուն ասոր մասին ի խոսենք կոր։ Ինչ կրնանք սովիլ այս տեպքեն այսօր, մարդահրավերը մեզի համար քույրեր եղբայրներ, այդ է, որ ինչ բաներ կան մեր կյանքի մեջ, որ փուժումի և փոփոխության պետք ունին, բաներ, որոնց կրնանք վարժված լալ երկար դարիները ի վեր։ Եվ վստահ եմ, որ բոլորս այսպիսի բաներ ունինք։ Արդյոք մենք ալ գվախնանք այդ քայլը առնելու այս մարդուն պես։ Ուրեմն դեր Հիսուսի մոտ շատ մհարցեր իրենց լուծումը ունին, և Հիսուս այդ փոխելու կարողությունը, զորությունը Հիսուսի մոտ գա։ Ուրեմն լուծումը հոն է Հիսուսի մոտ, և Հիսուս կարողությունն ունի փոխելու։
բայց մենք պատրաստ լալու ենք, մենք պատրաստ լալու ենք, ինչ ենելու, այդ, այդ կայլ ադրամը ըսին, որ Հիսուսի կարողությունը և մեր հնազանդությունը պետք է կովկովի կան։ Եթե կովկովի չի պերենք, մեկ ոս կմնա, մեկ ոս կմնա, կլուհատ միտարի օգսենք արապերենով։ Ուրեմն, այդ կայլը արնելու կարևորությունը գշեշտվի։ Եվ անշուշտ հավատքի գյանքի մեջ նաև այդ պատասխանատվությունը վերցնելու։ Կայն որ Դեր Հիսուս, Հիսուսի համար ամենեն նախապատվությունը մեր ֆիզիկական բժշկությունը չէ, Աստծո խոսքին։ Ամենեն կարևորը հոգեկան, հոգևոր բժշկությունը, եւ այդ հավատքի գյանքի մեջ այդ կայլը առնել, ադոր համար Հիսուս վերջը գնաց եւ մարդուն հավանաբար փնտրեց տաճարի մեջ, եւ որ կդավ կովը գնացավ, որ բժշկվեցար, ահա գալես կոր հոսես, բայց նայր, ուրիշ բան մնա, ավելի կարևոր բան մնա, ասկեդո մեղք մի կործեր, որ ալավելի չարպան չպադահի քեզի։ Հուսամ, որ հոնալ բաճարապանությունը չի դվավ Դեր Հիսուսի այս մարդը։ Ադոր համար ասի, որ շատեր միշտ ալ բաճարապանություններ գպնդրեն և գճանան Դեր Հիսուս Քրիստոսե հերու մնալ և գճանան հավատքի գյանքեն հերու մնալ։ Մինչ Հիսուս կսե, որ հիվանդ ես, գուզես առողջանալ, ելիր մայջդ ար և ինչր է կալ է։ Եկ աս հարցույն մասին մտածենք այսօր, մտածե քու գյանքիդ մասին և ինձ մի և քու ունեցած հիվանդություններուդ մասին։ Եվ գուզես առողջանալ, գուզեմ առողջանալ, այս հարցույն մասին միշտ ալ մտածելու ենք և հնազանդությունով Աստծո խոսքին այդ հավատքի գյանքի մեջ լալու ենք, թող Դերը ինքը մեզի առաջնորդի, ամեն։